Հայոց այբուբենի զարդաքանդակ տարերի համալիրը արագած լեռան արևելյան լանջին է գտնվում։ Տարերի պուրակը մշտապես այցելուներ ունի, շատ են հատկապես դպրոցականները։ Բլրի ստորոտին Սուրբ Երրորդություն հույսի խորանն է, մի փոքր այն կողմ՝ Սուրբ Խաչը, բաղկացած 1713 մեծ ու փոքր խաչերից, որոնք խորհրդանշում են քրիստոնյա Հայաստանի տարիքը։ Շատերի համար այս վայրը յուրատեսակ ուխտատեղի է դարձել։ Հուշարձանների կենտրոնում շուտով վեր կհառնի ևս մեկ սրբավայր, որը հայկական եկեղեցաշինության մեջ ինքնատիպ է համարվում։ Սրբոց հրեշտակած եկեղեցին ամբողջությամբ կառուցված կլինի ապակուց։ Մտահղացումը Նիգապարան հայրենակցական միության նախագահ Աղվան Հովսեփյանինն է, ում ջանքերով էլ կառուցվում է եկեղեցին։ Եկեղեցին կլինի գմբեթավոր, կպահպանվի ձևը, մեր եկեղեցաշինության բոլոր եկեղեցիների մատուռների, բայց թափանցիկ, հրեշտակների նման թափանցիկ, հրեշտակների նման մաքուր։ Արփասևան ընկերության շինարարներն այժմ եկեղեցու հիմքն են գցում։ Շուտով կսկսվեն բետոնապատման աշխատանքները։ Եկեղեցին կառուցվում է խոշոր ժայռի վրա, որն ըստ շինարարների ամրություն կապահովի։ Ժայռերը թույլ չեն տալիս վարականելու, աղագին մոտ 1 մետրից ավել 1.20 բարձրությամբ նախապատրաստական բուտաբետոնի շերտ են տանելու, դրա վրա կլինի երկաթ բետոնի սալը, որի վրա կկառուցվի եկեղեցին։ Հողը զայս, անխախ, անշարժելի հաստատուն արա։ Եկեղեցու հիմնարկեքի արարողությանը մասնակցելու էին եկել բազմաթիվ հյուրեր, պաշտոնյաներ։ Հիմնարկեքի արարողությունը արագած օդնի թեմակալ առաջնորդ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանը կատարեց։ Յանս դու ես, մի դարձուսաներ ես մարտի դարապահով։ Պիտի դառնա աղոթատուն, ինչպես տարածաշրջանի հավատացյալների համար, այնպես էլ Խաչի պուրակ ուխտի եկող մեր հայրենակիցների, ինչպես նաև զբոսաշրջիկների համար։ Եկեղեցին ունենալու է 15 մետր բարձրություն և 7.5 մետր տրամագից։ Հավատացյալներին երկար սպասեցնել չենք տա, խոստանում են շինարարներն ու եկեղեցու բարերարը։ Անուշ Առաքելյան, Հայկ Խլախյան, Եկեղեցական Կյանք։